հետհեղափոխակ կան շրջանը, հա, այդ սուր ընթացքը կարծեք թե դեկտեմբերի 9-ով ավարտվեց, եւ դեկտեմբերի 9-ից հետո հասարակությունը այլևս չի ընկալում, հա, այն սև սպիտակ նախկիններ, արդեն հասարակության պահանջը լրիվ այլ է, եւ ակնկալիքները արդեն լրիվ նոր իշխանությունից են, եւ նոր իշխանությունների քաղաքական պահվածքը առայժմ հետեւյալն է, հասկանալով, որ այս պահին միակ այլընտրանքը կամ այն այլընտրանքը, որը իրենք փորձում են հասարակությանը տալ, դա այ եթե տեսեք, եթե մենք չլինենք, կլինեն ՀՀԿ-ն կամ Ռոբերտ Քոչարյանը, այս ֆոնի վրա է ընթանում ամեն ինչ առայժմ։ Կամ էլ է։ Հա, այստեղ ես կարծում եմ դեռ աշխատում է, բայց եթե երկար ժամանակ չլինեն, ու երկար ասելով մոտակա կես տարին, մինչև այս տարվա վերջ, չլինեն տնտեսության մեջ հաջողություններ, ապա այլընտրանքի պահանջ կլինի և կձևավորվի այլընտրանքային նոր ուժ, որը բնականաբար Հանրապետականի և Ռոբերտ Քոչարյանի հետ որևից է կապ չի ունենա, և որը կփորձի արդեն, հա, դա կլինի հենց իմ քայլի, հա, ներսից ձևավորված ընդդիմություն, դա կլինի, չգիտեմ, այսօրվա խորհրդարանական ընդդիմության ուժերից, թե արտախորհրդարանական ուժերից, թե լրիվ նոր ծնված ուժ, դա ժամանակը ցույց կտա, բայց որ հնարավոր չի լինի արդեն մի քանի ամիս հետո ասել, որ դա այ հներն են մեղավոր, ոչ ոք չի ասում, որ հները մեղավոր չեն, բայց հասարակությունը դա չի ընկալելու, որովհետև հասարակությունը արդեն մոռանալու է, հա, հասարակության հիշողությունը շատ կարճ է, դրա ապացույցը մենք ունենք, երբ ընդամենը մի քանի տարի հետո ատելի կերպարը դառնում է ընդհուսիրելի, ընդունված, ձեռքի վրա տանվող եւ այլն, եւ հակառակը եթե խոսենք եթե խոսում ենք ներքաղաքական իմաստով, սա է մեզ սպասում, եթե նոր իշխանությունները կարողանան տնտեսության ոլորտում, հա, որովհետեւ այնուամենայնիվ մի բան է էմոցիա, մի բան է առօրյա կյանք, երբ ամեն օր զարթնում ես ու պետք է գնաս աշխատանքի, պետք է ապահովես քո ընտանիքին սնունդով, առնվազն, հա, էլ չեմ ասում, այլ անհրաժեշտ պարագաներով, այդտեղ արդեն ոչ ոքին չի հետաքրքրում ինչ է եղել, բոլորին սկսում է հետաքրքրել ինչ է հիմա, ես ուր եմ գնալու, այսօր երեկոյան ինչ եմ տուն բերելու, այս կենցաղային շատ առաջին հայացքից պրիմիտիվ հարցը այնուամենայնիվ յուրաքանչյուր ընտանիքում կանգնած է ամեն օր, եւ սրանից, հա, ելնելով է միշտ լինում զարգացումները։ Ինչո՞ւ, եթե հարցեր կա, համեցեք հարցեր։ Ֆեյքերի դեմ պայքարը, տեսեք, ֆեյքերի դեմ պայքարը, նախ նույն Վանեցյանը ասաց, որ իրենք չեն պայքարում ֆեյքերի դեմ, հա, եւ հասկանալի է, խնդիրը ֆեյքերը չեն, նախ ֆեյքերը ինչը պայքարես, եթե դա օրենքով թույլատրված է ֆեյք լինելը, օրենքով արգելված է լինես դու ֆեյք, թե չլինես ֆեյք, լինես իրական մարդ, լինի դա վիրտուալ տարածքում, լինի դա իրական կյանքում, լինի դա մամուլում, պարզապես տպագիր մամուլում, թե եթերում, հեռուստատեսությամբ, եթե մարդը կոչ է անում
չգիտեմ, ասենք, ռասիստական կոչերը կամ բռնության կոչերը, որը արգելված է օրենքով, դրա դեմ բնականաբար իրավապահ մարմինները պետք է պայքարեն, անկախ նրանից fake է, fake չի։ Եթե կատարվել է խախտում օրինազանց ինչ որ բան, ապա դրա դեմ պետք է պայքարի, պետք է պայքարի, կախված նրանից թե ինչ է, եթե դա ազգային անվտանգության հետ է կապված ԱԱՑ-ն, եթե դա պարզապես խուլիգանություն է, հա, կամ ինչ որ բռնության կոչ է եւ այլն, ոստիկանություն է, դա եղել է, կա եւ կլինի, այնպես չի որ դա նոր է։ Իսկ բուն ֆեյքերի հետ անիմա հիմա ֆեյք կա, չգիտեմ, դնում է ինչ որ լցրած պրոշներ, չգիտեմ ինչեր, դրա դեմ ինչը պայքարես։ Я думаю, уже осенью контуры будут вырисовываться. Ամեն դեպքում հետաքրքիր նաև այս վերջի օրերին տեղի ունեցած իրադարձությունները, իհարկե շատ են խոսում, բայց ու կապված եւ այդ մեծ, այսպես ասած, գործատուի սպայկայի տնօրենի ձերբակալման, հասկանանք էլի, դրա ազդեցությունը, դրա ժամանակի, ասենք, առումով դրա պահանջը կար եւ իրականության հետ որքանով աղերս կա դա։ Եվ նաեւ այդ ազգային ժողովում տեղի ունեցած այդ, այսպես ասած, այլընտրանքային այդ անձ, այսպես ասած, ինչպես են ասում, հասկացակ ինչի մասին է խոսում։ Ինչ է սա։ Տեսեք, եթե խոսքը գնում է սպայկայի մասին, անկախ նրանից դա սպայկան է, թե այլ խոշոր, հա, տնտեսական միավոր, թե միջին, փոքր, էական չի, այստեղ խնդիրը նրանում է, որ եթե կատարվել է հանցագործություն կամ հարկեր չեն վճարվել, բնականաբար այդտեղ պետք է իրականացվեն որոշակի գործողություններ, այստեղ ոչ ոչինչ չի քննարկում, ես կարծում եմ։ Խնդիրը նրանում է, որ այնուամենայնիվ ապրիլ ամիսն է, այս տարի ես մասնագետ չեմ, բայց ըստ մասնագետների սպասվում է բավականին լուրջ բերք, դա այն ձեռնարկությունն է, որը որ զբաղվում է նաև գյուղմթերքի մթերմամբ։ Եթե կա այլընտրանք, իսկ ցավոք սրտի այդպիսին է Հայաստանում եղել տնտեսությունը, որ շատ ոլորտներում այլընտրանքներ չկան, հա, կան մոնոպոլիաներ, հիմա կոնկրետ ես չեմ կարողանում հասկանալ, ինձ համար գոնե անհասկանալի է ձերբակալությունը, կալանքը տնօրենի, որովհետև չեմ կարծում, որ նման մեծ ակտիվներ ունեցող աշխատող, հա, ձեռնարկության տնօրենը, չգիտեմ, կթողեր կփախներ կամ ինչ կաներ, կարծում եմ աշխատելով ավելի հեշտ կտար այդ հարկերը, որը որ թաքցված է եղել։ Ես սա չեմ կարողանում հասկանալ, որովհետև, հա, ոչ մարդասպան է, ոչ չգիտեմ ինչ է, որ ասես պետք է պարտադիր կալանավորվի։ Կալանավորել են, դա ես հիմա չեմ քննարկում, ճիշտ են արել թե չէ, ես չեմ հասկանում, որովհետև նորից եմ կրկնում, այն որ պետք է հարկերը վճարվի, մի վարկյան ոչ ոք չի էլ կասկածի տակ դնում այդ հանգամանքը, այստեղ մոտեցումներն են, որը որ կարծում եմ շատ դեպքերում ինքը այդ մոտեցումները ինձ համար անհասկանալի են, ճիշտ է, դրանք տարբեր կարծեք թե գերատեսչություն են, բայց հասարակության համար ոչ ոք չի խորանում, ԱԱՑ-ն է ձերբակալում, ՊԵԿ-ն է ձերբակալում, ոստիկանություն, օրինակ անհասկանալի է, ինչպես է, հա, 14 միլիոն կաշարկ վերցրած, ասենք, Արամ, ինչ աներ, նախկին նախարար, պատգամավոր ՀՀԿ-ից, Արամ Հարությունյանը, բնապահպանության նախարարը, կարողացել Հայաստանից դուրս գա, իսկ ասենք նման խոշոր ձեռնարկության տնօրենը կալանավորվում է, կամ չգիտեմ ինչպես է կարողացել Գոնսալեսը դուրս գա, հերիք չի, 6-7 ամիս էլ չեն կարողանում բերեն,
Հա, իսկ ասենք աշխատող ձեռնարկության տնօրենը ձերբակալվում է եւ այդպես շարունակ։ Այ սա է անհասկանալին, թե չէ ոչ ոք չի վիճարկում բուն հարկեր չվճարելու խնդիրը։ Գենդերի մասին չեմ ուզում խոսալ, որովհետեւ ես կարծում եմ դա ավելի շատ այնտեղ այն հա Շեքսպիրի մնոգը շումը իզ նիչիվոնը էլի, եւ որ իր ավելի շատ իրանց բան են անում, գովազդ է լինում իրանց մասին, իրանք ես կարծում եմ հենց այդ էլ ուզում էին։ Դրա համար լավ կլինի ընդհանրապես չխոսենք այդ թեմայից։ Ոչ ոք չի ասում իրենց կախել, սպանել եւ այլն եւ այլն։ Հա, բայց թող իրենք էլ իմանան, որ իրենց իրավունքները, որը իրենք ունեն, հա, ավարտվում է այնտեղ, որտեղ սկսվում է մեր իրավունքները։ Իմ իրավունքը, մեր չէ, իմ իրավունքը, հա, ու իրենք ասում են, որ իրենց բռնաբարում են, իրենց ճնշում են, ոնց որ թե վերջի շրջանում իրենք էին ոստիկաններին ծեծել, ոչ թե իրենց էին ծեծել։ Գոնե ունենք նման դեպք։ Կենտրոն ոստիկանություն մտել ու ծեծել էին ոստիկաններին, հանգիստ թողել դուրս եկել, իրենց ոչ մեկ դրա համար բան չասեց։ Ուզում եմ իմանալ, այսինքն ձեր կարծիքը, շատերը ասում են, որ հատկապես գյուղնախարությունը, մշակույթի նախարարությունը չպետք է։ Ես էլ եմ այդպեսի այդ կարծիքին, որովհետև գիտեք, դեռ մշակույթը կարող ենք քննարկել, նախարարությունը ես կարծում եմ, որ մի ոլորտ, որը տալիս է մոտ 30%-ը, հա, ամբողջ ՎՎՊ-ի հնայի, ու այդ ոլորտը փակես, թեև իրենք ասում են, որ չենք փակում, դա մտնում է էկոնոմիկայի նախարարության մեջ, գիտեք, մի բան է ռեալ կյանք, մի բան է թղթի վրա կամ տեսականորեն խոսել, այո, հա, մնում է յուղ նախարարությունը, բայց երբ խոսքը գնում է նրա մասին, որ այդ ոլորտը պետք է զարգանա, այդ ոլորտում պետք է ներդրումներ, ինչպես եւ այլ ոլորտներում, մի բան է, երբ խոսում ես առաջին դեմքի հետ, կամ դու գիտես, որ այդ ոլորտը, մի բան է, երբ ասում են դե նախարարի տեղակալն է իր հետ խոսացեք, չեն խոսելու նախարարի տեղակալի հետ մեծ մասը։ Գյուղատնտեսության գծով էկոնոմիկայի նախարարի տեղակալի հետ չեն խոսելու ներդրողները, որովհետեւ փորձը ցույց է տալիս, գոնե ես դա շատ լավ գիտեմ, որ ներդրողները, երբ փող են ներդնում, ամենաշատ երաշխիք պահանջողը հենց փողն է, փող ներդրողը երաշխիքներ է ուզում, նախարարի տեղակալը երաշխավոր չէ, իրենց հա բիզնեսմենի մտածելակերպով, իրենք շատ ավելի բարձր մակարդակի երաշխավորություն են ուզում, եթե կարողացա բացատրել։ Սփյուրքը պետք չէ, իսկ սկզբանե հասկանալի էր, որ սփյուրքը այն ժամանակ, ոչ թե սփյուրքը պետք չէ, սփյուրքը շատ է պետք, հա, սփյուրքի հետ կարելի է տարբեր ձևերով աշխատել, հասկանալի է, որ սփյուրքին այնքան են զզվացրել վերջի 30 տարում, որ այդ մարդիկ ամեն ինչից զզվել են, ոչ ուզում են, հա, իրենք պատկերացնում են, որ իրենք շատ ներողություն եմ խնդրում, թող ներող լինեն ինձ սփյուրքի բոլոր ներկայացիչները, բայց իրենք էլ գիտեն, եւ դա իրենց խոսքերն է, որ իրենց կթու կովիդեր են դրել 30 տարի, հա, սփյուրքի հետ պետք է աշխատել, պետք է աշխատել բոլոր ուղություններով, բոլոր ոլորտներով, բայց նախարարություն պահել սփյուրքի համար կարելի էր հանգիստ կրճատել, որովհետև ի սկզբանե հասկանալի էր, որ այնտեղ եսի մինչեր չեն անում, հա, կարելի է շատ ավելի աշխատել, շատ ավելի լավ աշխատել, լինելով, չգիտեմ, արտաքին գործերի նախարարության մակարդակով, մակարդակով, թե հանձնակատարի մակարդակով, թե պարզապես այն ոլորտներում, բոլոր այն ոլորտներում, որը որ սփյուրքի հետ պետք է աշխատի, լինի դա էկոնոմիկայի նախարարությունը, ենթադրենք ներդրումների հետ կապված, կամ գյուղնախարարությունը, չգիտեմ, մշակույթի նախարարությունը մշակութային հարցերով, եւ այլն, հա, ամեն նախարարություն կարող էր ունենալ իր մեջ մի ստորաբաժանում, որը աշխատում է համապատասխան սփյուրքի կառույցների հետ։